Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Գորիսից Ստեփանակերտ է տեղափոխվել 14 քաղաքացի։ Երկու հոգի էլ նրանց են միացել Շուշիի շրջանի Եղծահող գյուղից։ 88-ամյա արշավիր պապն ասում է, դեկտեմբերի 11-ին գնացել է հայրենիք գյուղ Եղծահող ու մնացել առ այսօր։ Չեցալը տանավը հենց հալ մնացալը դեղ 85 ժորա ես ընդեղ անջախ գրասնի գրեստի պերալա ես դուսկալալ ստեղ։ Էման Հադրութի շրջանի Ազող գյուղից է, որդուն այցի էր գնացել Ռուսաստան։ Փետրվարի 1-ին վերադարձել է, մնացել բարեկամների տանը, այսօր հասավ իր ընտանիքին։ Ասում է, ուրիշ ոչ մի տեղ չի կարող ապրել, հայրենիքը կանչում է, իսկ ավելի ճիշտ հայրենի Ազոխը։ Շատ եմ կարոտա, թորնեսա, տղասա, հարցսա, լոխենստը, գզիմ քինիմ Հադրութ, Ազոխ, իմ հայրենիքս, Ազոխն է, ծնվալ եմ դեղ, մեծացալ եմ դեղ։ Ընտանիքների վերամիավորման ծրագրում այս անգամ ընդգրկվել են նաև տարեցները։ Արշավիր պապիկն իր երկրից գնացողը չի, նույնը խորհուրդ է տալիս նաև բոլորին։ Չպետք է թողնենք, որ Ադրբեջանն իրագործի մտքին դրածը։ Հենգել է զմա լոխյորոնը մեզ հայաթափես շինի բենին նախճվանը օրը կթե, հումց վեր նախճվան խայերը լրի դուսարալ իրանք նիին մտան։ Այդ բենի իննական չի, այդ բենի իննական չի, մեր Ղարաբաղ չէ թող։ Ամուր վնդկենան, ամուր վնդկենան, մեր հողը պահենք, մեր հողը ապրենք։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։